Ողջույն, սիրելիներես։ Կխոսենք լուսնային երրորդ օրվա վերաբերյալ, որը սկսվում է դեկտեմբերի 25-ին ժամը 12:23-ից մինչև դեկտեմբերի 26-ը ժամը 12:47-ին։ Լուսնային երրորդ օրը շատ էներգատար է։ Այդ օրը շատ էներգիա է օգտագործում։ Սա վատագույն օրը կլինի ծույլ մարդկանց համար, ովքեր դժվարանում են որևէ մի բան անել կամ որևէ ֆիզիկական աշխատանք անել։ Այստեղ հարկավոր է հնչեցնել հայտնի Գյոթեի խոսքերը, որ բավական չէ ցանկանալը, հարկավոր է գործել։ Եթե այսօրը ոչնչով չեք զբաղվելում, ապա կլինեք շատ յուրագրգիր, անհիմն կվիճեք շրջապատի մարդկանց հետ և վեճերի մեջ կհայտնվեք։ Այդ իսկ պատճառով նման իրավիճակից խուսափելու համար միայն հարկավոր է ձեզ համար որևէ զբաղմունք գտնել, օրինակ՝ տունը ամբողջությամբ կարգի բերել։ Տղաները կարող են իրենց մեքենայի կամ տան իրերի հետ կապված որևէ գործեր անել, որպեսզի այդ էներգիան դուրս գա իրենց մեջից, կամ նաև զբաղվեք սպորտով։ Այսօրը նաև կարող է առաջանալ վախեր, որոնք քայքայում են մեզ, թե ֆիզիկական, թե առողջության և թե հոգեկան առումով։ Բայց եւ այնպես աշխատեք ոչնչի չվախենալ, նաև խուսափեք դիմացինի նկատմամբ ագրեսիվ մտադրություններից, նույնիսկ ձեր մտքերում։ Այսօր շատ զգայուն կլինեք ձեր պարանոցը, գլխի ետևի հատվածը, ինչպես ասում են փոքր ուղեղը, նյարդային համակարգը, վահանաձև գեղձը և լսողության օրգանները։ Կարող է լինել ինքնազգացողության հանկարծակի վատթարացում, կարելի ասել մարմնի դիսբալանսի խախտում։ Այսօր պետք է վերահսկեք բացասական էմոցիաներն ու մտքերը և թույլ չտաք նրանց զարգանան և վերածվեն բացասական արարքներին։ Եթե սկսեք մտածել բացասական բաների վերաբերյալ, ապա կարող է գլխի ետևամասում սուր ցավեր առաջանա, ինչպես նաև պարանոցում և ակաժների ցավեր նույնպես կունենաք։ Այսօր կարող եք պլանավորել գնալ գոլորշու լոգանք ընդունելու, բարենպաստ օր չէ ամուսնանալու համար, կտակներ կազմելու և ստորագրելու, նաև գիտահետազոտական աշխատանքով զբաղվելու, ինչպես նաև ցանկացած պայմանագրեր ստորագրելու համար։ Այսօրվանից փոքրինչ երևում է լուսինը, իսկ երրորդ լուսնային օրը կոչում են ընձայրուց։ Հղիություն։ Լուսնային երրորդ օրը բեղմնավորված երեխան կարող է լինել խիզախ մարդիկ, դա կարող է լինել կյանքի բոլոր բնագավառներում։ Կարող է սկսել զբաղվել մարտարվեստով, բռնցքամարտությամբ, ինչպես նաև կարող է լինել մի փոքր չարաճճի, չհետևել նաև կանոններին։ Լուսնային երրորդ օրվա երեխաները հակված են զբաղվել սպորտով և իրենք միշտ ունենում են լավագույն արդյունքները։ Լուսնային երրորդ օրը ծնված երեխաները հաճախ ծնվում են մի փոքր հիվանդ, և նրանց հարկավոր է միշտ զբաղվել իրենց առողջությամբ և նաև սպորտով։ Նրա վրա իշխում են վատ մոլորակները, և եթե ինքն իրեն չի կարողանում տիրապետել, ապա կարող է լինել շատ ագրեսիվ, և դա կլինի պատճառ ևս մեկ կարմա իր վրա վերցնելու համար։ Նրանք միշտ այդ էներգիան պետք է ուղեն դեպի սպորտ, թեկուզ ագրեսիվ սպորտ, որպեսի կարողանան հաղթահարել ամեն ինչ։ Եթե այդ էներգիան նա չօգտագործի, ապա կարող է շատ ագրեսիվ լինել դիմացինների հանդեպ, նաև ինքն իր հանդեպ։ Եթե զգում եք, որ ձեր երեխայի մոտ ագրեսիա է սկսվել և նա ծնվել է լուսնային երրորդ օրը, ապա կարող եք շատ հանել դուրս երեխային մանտալու, ինչպես նաև տարեք սպորտի կամ լողի։ Լուսնային երրորդ օրը կարող եք ուտել կծու ուտեստներ, կծու համեմունքներ, օգտագործել չիլի, մեխակ, մոնանեղ, սխտո, ռեհան և այլն։ Զանրվածք։ Այսօր մազերը կտրելը ձեզ էներգիա կհաղորդի։ Կարող եք մազերը ալիքներ անել, կարող եք նաև մազերը կտրել շերտերով, ինչպես նաև կարող եք նոր սանրվածք անել։ Բարենպաստ է նաև ամբողջ գլուխը սափրելու համար։ Կունենաք գերազանց առողջություն։ Մազերը թեկուզ մի փոքր կտրելով կբարձրանա ինքնագնահատականը, բարձր տրամադրություն կունենաք, կզգաք, որ ամեն ինչ կարողանում եք անել, նաև հնարավորություն եք ունենում դրանք անելու համար։ Ինչ էլ որ ձեռնարկեք, ապա ամեն ինչ արդյունավետ կլինի։ Եթե դուք որոշել եք բացել նոր բիզնես, սկսել առողջապահական նոր ծրագիր կամ ունեք նոր նախագիծ որևէ բան սկսելու համար, ապա կտրեք ձեր մազերը լուսնային այսօրը, երրորդ օրը։ Եթե անգամ ցանկություն էլ չունեք այսօր ձեր մազերը կտրելու, ապա կարող եք մի քանի թել կտրել ընդամենը, հենց առավոտյան։ Մազերի ներկում։ Եթե ցանկանում եք գրավել դիմացինին, գրավել ձեր վերադասի ուշադրությունը, ապա այսօր ներկեք ձեր մազերը ամբողջությամբ ուրիշ երանգով։ Եթե ներկեք այդպես, ապա ձեզ սպասվում է կարիերայի բարձրացում։
Կարող են այս պահին լինել եւ մեծ եւ փոքր առաջխաղացումներ, բայց ապագայում դրանք ձեզ լավ արդյունքներ կտան։ Եթե չեք ուզում մազերը ներկել, ապա կարող եք առավոտյան ճակնդեղի եւ գազարի խառնուրդը քսել ձեր արմատներին, ապա առանց օճառով լվանալու դրանք եւ չորացնեք։ Այսօր գունաթափել մազերը այդքան էլ բարենպաստ չէ։ Եթե անգամ ձեր վարսերը ուղիղացնեք, ապա միևնույն է, դրանք կամ ալիք կդառնան, կամ կգանգուրանան։ Դրա համար ավելի լավ է մի քիչ ոլորեք ձեր մազերը կամ բնական ալիքներ արեք։ Գլխի վրա որևէ բարդ գործողություններ մի կատարեք, որևէ ալեհավաք մի ստեղծեք ձեր գլխին։ Այսօր հարկավոր է լինել պարզ եւ մի փոքր գանգուրներով։ Բիզնես եւ աշխատանք։ Եթե որևէ գործ սկսելուց կասկածներ կառաջանան ձեզ մոտ, ապա դա կարող եք հետաձգել։ Իսկ եթե վստահ եք ձեր կատարած աշխատանքի համար, ապա ռիսկով սկսեք։ Հիանալի օր է ձեր գաղափարները հանրայնացնելու համար, որոնք կապված են ձեր ապագայի հետ։ Հաջողությունը գալիս է այն մարդկանց, ովքեր ձեռքերը վայր չեն դնում, ովքեր հանդիպում են իրենց կյանքի հոգսին ոչ թե վախերով, այլ ուրախությամբ։ Եվ ուրախանում են, որ հնարավորություն ունեն ցույց տալու իրենց կարողությունները։ Լուսնային երրորդ օրը մի ասացված ունի, ով ռիսկի չի դիմում, նա շամպայն չի խմում։ Եթե այսօր որևէ մեկը ձեզ կփորձի վախեցնել, ապա ոչինչ մի արեք վախի ազդեցության տակ։ Եթե նույնիսկ ձեր գործընկերը ձեզ կգրի կամ որևէ նամակ ուղարկի, որ սա շտապ պետք է ստորագրել, ապա փորձեք այսօր չստորագրել, այլ վաղը, լուսնային չորրորդ օրը։ Եթե այսօր դիմակայեք բոլոր ճնշումներին, ապա անպայման կհաղթեք։ Անձնական կյանք։ Այսօր ձեր սիրելիներից եւ զուգընկերոջից մի բարկացեք, մի նյարդայնացեք, եթե անգամ կմտածեք, որ նա դրան արժանի է։ Վեճեր եւ կռիվներ մի ստեղծեք, նաեւ մի սկսեք ինքներդ։ Ոչ ոքի վատ խոսքեր մի ասեք, եւ եթե հնարավոր է անգամ վատ բան մի մտածեք իրենց մասին։ Լուսնային երրորդ օրվա երազները հաճախ դատարկ եւ անիմաստ են լինում։ Կարող են լինել շատ վառ, պայծառ, բայց իրենցից ոչինչ չեն ներկայացնում։ Պետք է պահպանեք բարիությունն ու արդարությունը, ազատվեք կասկածներից եւ ագրեսիվությունից։ Վերահսկեք ձեր մտքերն ու զգացմունքները եւ թույլ մի տվեք ձեզ մտածել բացասականի մասին։ Այսօր կարող եք բույսերի փող պատվաստում կատարել, ինչպես նաեւ տնկել։ Եվ ուշադիր եղեք սրունքներին, կոճերին եւ ջլերին։